ոնց որ պայմանավորվել ենք, որ ձեր սահմաններից դուրս չգաք, բայց դե բերինքցին ստել։ Հա, չէ, գիծը։ Քարայի կնեցանեիք չբերեին, թե հնարավորությունները չներեց։ Տղերք, էս մուլտիկը նայեմ, եք թե թեք եմ։ Հեսա թեքում արա։ Ինչի մասին ես մտածում։ Թե երբ այս ամենը վերջանալու, որ գնամ։ Դե որ ճիշտն եք ուզում իմանալ, ասեմ ձեզ, էս աշխարի ամենավատ դպրոցն է։ Արամյանը ինչի դա պետք։ Չէ, ոչ պետք չէ։ Սպասի, սպասի։ Մերի, Մերի է, չէ։ Անունը սա Մերի։ Դե հա, էլի։ Կարենը դասարանում է։ Ինչի, ինչ կա։ Եթե այդքան շատ ես ուզում տուն ճանապարհես, ավելի լավ է Օլյային տուն ճանապարհես, ինքը հաստատ դեմ չի լինի։ Օլյանով էլ են աղջիկը։ Հա, ընդ որ դե դրդ բերեց։ Հա։